Բարև ձեզ, պարոն Իշխանյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայելու առաջ եք։ Մենք ունենք ավանդույթ, միշտ սկսում ենք գլխավորից, գլխավորը որոշում է իմ հյուրը, որն է ըստ ձեզ այսօրվա գլխավոր հարցը։ Դա հավեր շարց է իմ կարծիքով գլխավոր հարցը, քանի որ թեման դել մեր ինչքան հասկանում հասարակական քաղաքական է թեման լինելու, գլխավորը ինչ է լինելու, այսինքն վերջը Հայաստան դառնալու է այն երկիրը, որի մասին երազում էր Ռաֆուխենթը։ Գլխավոր հարցը դա է իմ կարծիքով անընդհատ։ Դա հավերժական հարց է, այսինքն հավերժական հարցը շարունակում է այսօր էլ հնչել։ Լավ, ես երեկ որ պատրաստում էի այս հաղորդման, ինչ մի քանի բաներ կարդացի, հասկացա, որ Ավետիք Իշխանյանը դուք բավականին լավատես եք։ Կամ, չգիտեմ, շատ բարձրավ կարծիք ունեք եւ հասարակության մասին եւ իշխանության մասին, օրինակ, երբ որ Սուրեն Խաչատրյանին, հա, աշխատանքից հեռացրել են կամ ինքը դիմի համաձայն հեռացրել են, դուք ասել եք բացառված է, որ երբեւե, այսինքն ինքը վերադառնա նորից, բացառված է նորից, որ իշխան, այո, այսպես լավատես եմ։ Շատ ես լավատես, այսինքն ձեր հույսը ինչի վրա է դրա եւ ինչու է այդպես լավատեսյուն, որ հնարավոր չէ էսի բան։ Որտեւ ասեմ ինչու, որտեւ այդ նույն ժամանակաշրջանում հարցում էր անցկացվել կայքեր 1-2 կայքերում, որ հնարավոր համարում եք վերադարձի, ես ձեզ ասեմ, որ մարդիկ շատ է, 60% ասել են այո, այսինքն ձեր փորձը, այո, ավելի իրատես են։ Ուրեմն իսկապես ես ճիշտ ասած չէի սպասում, որ այդպեսի լավատես ես դուք ցաբել այսօր աչքով եթե հետ եմ նայում, բայց հիմա երբ որ հետադարձ հայացքեմ գցում, ես անկեղծ եմ ասել, դա կլինի հասարակությանը նետված ձեռնոց։ Այո, ես անկեղծ եմ խոսել, ասեմ ինչու եմ անկեղծ խոսել։ Ճիշտ ասած ես մտածում եմ այսպես, որ ինչ որտեղ Սուրի Խաչատրյանին հանել մարսպետությունից, իշխանությունը կթվա, որ դա իր կողմից թուլություն է։ Բայց որ առիթ եղավ, առիթ եղավ նրան հանելու, այսինքն այնպիսի մի առիթ էր, իմ կարծիքով ոչ թե պատճառ, որտեղ պատճառները շատ ավելի շատ էին եղել, սա այնպիսի առիթ էր, որ գուցե մտածին լավ, սա առիթ եղավ, որ հանեցինք եւ վերջացավ հարցը։ Եվ անկեղծ ասած ես չէի մտածում, որ այդքան մեր իշխանությունները այդքան արհամարում են ժողովրդին, որ դրանից հետո նորից նշանակեցին նրան, թե ինչ կապեր ունեն այնտեղ, թե ինչի հետ է դա կապված, դա կապված է, ինչպես շատերն են գրում, դա կապված է զուտ ֆինանսական հարցերի հետ, թե կապված է ընտրությունների հետ, այդ ամեն ինչի մասին կարող ենք մենք խոսել, բայց ամեն ինչը երկրորդական է այն հարցի շուրջը, որ մեզ բոլորիս արհամարեցին եւ նորից նշանակեցին։ Ես իսկապես լավատես եմ եղել։ Դուք ասում եք հասարակությանը նետված ձեռնոց կլինի։ Հիմա կարող եք ասել, որ հասարակությանը ձեռնոցը նետել է։ Նետված է այդ ձեռնոցը։ Եվ հասարակությունը ինչքան է ամեն ինչին ինչ որ տեղի է ունենում։ Ձեռնոցը նետված է հասարակությանը, եւ ասել, որ ձեռնոցը դեռ հասարակությունը չի վերցրել, ես դեռևս չէի ասի դա, որովհետեւ պարտադիր է հենց հաջորդ օրը վերցնել հասարակությունը ձեռնոցը, նա ցանկալի կներ հաջորդ օրը վերցնել։ Որովհետեւ մի կողմից գիտեք ինչ է, ինչ որ իմաստով քաղաքակիրթ երկրներում, չգիտեմ ինչպես ես անվանեմ, կամ ես չեմ ուզում վիրավորել մեր ժողովրդին, ասել արժանապատվություն ունեցող, այլ որովհետև այդպիսի երկրում այդպիսի մի նշանակումը, նորից նշանակումը, ես կարծում եմ ոչ միայն Կապանը, Սյունիքը, Զանգեզուրը, այլ ողջ հասարակությունը ոտքի կանգնես։ Ես այդպես եմ կարծում, այդպես եմ համոզված, եւ դրա համար է առաջընթաց գնում, եւ դրա համար ենք մենք այդ երկրներին անվանում քաղաքակիրթ երկրներ, եւ որ նրանք չեն հանդուրժում այդպիսի ապտակը։ Մեզ մոտ ես որ ասեմ հանդուրժեցինք, սխալ է, որովհետեւ համենատպես կարող եք ասել ձեր շրջապատը փոքր է եւ այլն, բայց ես չէի ասի, որ փոքր է, ես բազմաթիվ հանդիպումներ եւ այլն ունեցել եմ։ Սա ինչ է, վախ է, անտարբերություն է։ Եթե մենք ասենք անտարբերություն է, պարոն Իշխանյան, եկեք ընտրությունների ժամանակ տեսնենք, ոչ, անտարբերություն չի, սեփական ուժերի նկատմամբ անվստահություն է։ Սա ես կարծում, սա մեր հիվանդությունը վաղուց եկած, որ սեփական ուժերի նկատմամբ մենք անվստահ ենք, եւ գիտեք, մի քանի մակարդակում է դա արտահայտվում։ Ամենա այսպես հասարակության ժողովրդի մակարդակով ցանկացած հարց անարդարություն եւ այլն, որ լինում է ըմբոստանալու, ընդվզելու համար այսպիսի մի գաղափար կամ մեջները, ինչ ուզում անում են, չէ՞, ասում են ինչ ուզում անում են, այո, ինչ ուզում անում են, ճիշտ էս ասում, այ մարդ ախորպես ասում, գործ չունես, ինչ ուզում անում, բայց ես վախենում, այսինքն գիտեք ինչ է, այսպիսի մի հոգեբանություն է, որ իրենցից ոչինչ կախված չի, ինչ ուզում անում են, սա մի մակարդակի վրա եւ ավելի բարձր մակարդակի վրա ցավոք սրտի ավելի դա բոլորը վերաբերում է ոչ միայն արդեն ժողովրդին, հենց ժողովրդին էլ վերաբերում է եւ իշխանության եւ քաղաքական ուժերին եւ այլն, այսինքն Հայաստանի այսպես ասած ինքնիրունության, ինչ որ բանի պահելու եւ այլնի սահմանները շատ քիչ են, որովհետեւ կան վերևում հզոր ուժեր, որոնք ինչ ուզում անում են։ Գիտեք, դատապարտվածի եւ երբեմն դատապարտվածի զգացողություն կա հաճախ, եւ հաճախ այդ զգացողությունը գիտեք ինչպես է արտահայտվում։ Դա սկսում են մեղադրել տարբեր ազգերի, տարբեր կորպորացիաների եւ այլն, եւ գիտեք, ես սուրճ խմելով, ծխելով
այսինքն պարապություն, այսինքն որևէ գործ չանել, բայց իմանալ բան դեմքով, խելոք դեմքով որոշել, թե ովքեր են մեղավոր այս իրավիճակի համար Հայաստանի եւ աշխարհի համար, բայց իրենք որևէ քայլ չանեն։ Դա դատապարտվածության զգացողությունն է, դարերով է եկել, եւ այդ դատապարտվածության զգացողության մեջ է մտնում նաեւ այն, որ մենք ինքնուրույն չենք կարող լինել, մենք պետք է հովանավոր ունենանք։ Եվ այդ հովանավորը այսօր Ռուսաստանն է, բաղ կարող է լինել մի ուրիշ պետություն։ Այդ հովանավորի մասին մենք դեռ խոսելու ենք, բայց եթե այդ անվստահությունը կա Վալիշխանյան, բայց տեսեք նախագահական ընտրությունների ժամանակ դուք էլ ճիշտ էիք անխորոշել մի քանի տարի առաջ նախագահ վերջին նախագահական ընտրություններից առաջ ասել էիք, որ ավելի հախուրն է լինելու ընդվզում է լինելու, այսինքն ինչպես 2008 թվական, համեն դեպքում ժողովուրդը գնաց եւ հա տեսանք որ ընդդիմադիր ներկայացին, ինչքան ցայտ է։ Էնպես չի որ այս ժողովուրդը պատրաստ չի էլի, որ եթե ինչ որ մեկ առաջ գա եւ առաջնորդի իրեն, ուղղակի երևի պետք միշտ փնտրում է այդ առաջնորդողին, որ ոչ թե ինքնակազմակերպման ճանապարով։ Այո, ճիշտ եք ասում, բայց դեռ մի ուրիշ խնդիր էլ կա։ Այսինքն ամեն անգամ, երբ որ ինչ-որ մեկը դառնում է նախագահի թեկնածու, ժողովուրդը մտածում է այսպես, նա որ դառել է նախագահի թեկնածու, ուրեմն նա ինչ-որ մի բան գիտի, եւ ուրեմն նրա հետեւում ինչ-որ ուժեր կանգնած, ուրեմն կարող է, ուրեմն շատ հավանական է, որ նա ինչ-որ մի բանի հասնի, եւ ոգևորած գնում են ձայն տալիս։ Բայց ես ես մի հետ հետարքիր բան ասեմ։ Ենթադրենք ինչ որ մեկը տեխնատությունը դրել է ինչ որ մի երկրում, հաղթել է, կեղծել է ընտրությունները։ Նույնիսկ ինքը ոչինչ կարող է չանել, իսկ ժողովուրդը դուրս գա իր քվեի տերը կդառնա։ Այսինքն մեզ մոտ այսպես է, հույսը դնում են այսինչի վրա, հետո սկսում են այդ ինչին հայհոյել, որ ինքը չկարողացավ այսինչ անել, իսկ ինչ պետք է աներ։ Գանք մեկ ուրիշ հա դատավարության շանթը, դուք դատավարություն ասեք դաժան ընդամենը մեկ շաբաթ հա առաջ վճիրը կացեց, դաժան հաշվի արդար էր շանթի դեմ, ինչու։ Գիտեք, ես շատ հետաքրական բան, երեկ ես լսում էի հեռուստացույցով Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Անդրե Ռենոն հրաժեշտի ասուլիսի ժամանակ մի շատ հետաքրքիր բան ասաց։ Ասաց, որ եթե երբ որ իշխանությունները որևէ պետության մեջ բարեփոխումներ չեն անում, հեղափոխություն է ասունանում։ Գիտեք, բառացին ու խոսքերն ասած շանթը, երբ որ գնացել էր նստացույցի, եւ ինձ է ասել անձամբ, ասած, ես ուզում եմ իշխանություններին ցույց տալ, որ եթե իրենք բարեփոխումներ չանեն, հեղափոխություն կլինի։ Ասած, ինձ երևում էր, որ ինքը շատ լավ գիտի, որ ինքը հեղափոխություն չի անում։ Դե պարզ է, պայտերով հեղափոխություն չեն անում։ Եվ այստեղ ես ցեզ ասեմ, որ շատ անցած անգամ հենց ձեր ակումբում Ազատ Արշակյանը շատ հետաքրքիր միտք ասեց, որ դա թատերականացված ներկայացում էր շանթի կողմից։ Իրականում կար այդպիսի բան։ Իսկապես դա թատերական ներկայացում էր եւ դա շատ բնորոշ է այդպիսի քաղաքական ակցիաների, ձեզ ասեմ, ես շատ եմ տեսել մեր հարևան Վրաստանում։ Շատ է լինում, շատ իսկապես իրենք դերասանի պես ես եղել եմ Գամսախուրզիայի հանրահավաքի եւ այն շատ հետաքրքիր թատերականացված ներկայացումներ են։ Եվ այս տեսակետից շանթի արածը այդպիսի մի ներկայացում էր։ Դա այդպես լուրջ ընդունել, եթե նույնիսկ այնտեղ կար զանցանք, այդպես լուրջ ընդունել, լավ, տարար ոստիկանություն, մի քանի ժամ պահեր ամենաշատը առավելագույնը վարչական ինչ-որ դուժով բաց թողնեիր, դա ինչ վտանգ էր իրենից ներկայացնում այդ շանթն ու իր ընկերները, որոնք ինչ-որ համնեպես էմոցիոնալ զգացմունքային տեսակետից նրանք իսկապես լավ բան էին ուզում ասել, անել, նվիրյալներ էին, այդ ինչ բան էր, որ այդպիսի դաժան մի տարի պահել առանց խափան միջոցը փոխելու եւ այդպիսի դաժան պատիժներ տալ։ Եթե մենք նկատում ենք ժամանակ առ ժամանակ այդպիսի դատավարություններ են լինում եւ տեսակետ կա, որ պետությունը ուզում է ցույց տալ, որ այստեղ դիմաց է կանգնած է պետություն եւ այսպիսի դրսեւորումներ են ստանում այդ նման դատավարական գործընթացները։ Իսկ ինչ է նշանակում պետություն։ Այսինքն մենք կարող ենք պատժել, մստաված է գործում են, կարող ենք պետությունը ես եմ։ Որովհետեւ պետություն ասելու մենք տարբեր հասկացություններ կարող ենք ունենալ։ Պետությունը այն է, որը ապահովում է այդ երկրի քաղաքացիների իրավունքները, նրանց երջանկությունը, նրանց անվտանգությունն է ապահովում։ Պետությունը դա է, այսօրվա ժամանակակից պետությունը։ Այդ պետությունը, որ իրենք են պատկերացնում, այդ պետությունը միջնադարյան մտածողություն է, պետությունը ես եմ Լյուդովիկոս 14-րդի ասածը։ Այսինքն, եթե դու իմ դեմ, իշխանության դեմ, որևէ բան ես անում, դա պետության դեմ ես անում եւ պետության ամբողջ մահակը իր մեջ հզորությամբ ճիշտ կողքին։ Այս հոգեբանությունն է, այդ ինչ տիպի պետության մասն ենք մենք խոսում։ Հետո նման վճիռ որոշում կայացնելով, էլ թե հարցնեմ, դուք պատասխան ունեք, ինչի ասան, հա։ Մենք ասում ենք, որ այդտեղ կար թատերական պահ, կար էմոցիոնալ պահ, կար ի վերջո դուք ասեցիք եւ շատ այդ մի անգամ չէ, մինչ այդ մի քանի հաղորդումներում կրկնում էր, որ այո, ես գնում եմ դրան, որովհետեւ անհրաժեշտություն կա փոփոխության եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչը նկատի ունենալով իշխանությունը ասանով հանդերձ չկա հասարակական կարծիք հասարակական ցունի, ի՞նչն է։ Որտեւ այդ տիպի իշխանությունը
որը ստեղծել է այս տիպի պետություն, այս տիպի իշխանության այդպիսի մարդիկ պետք չեն, այս տիպի իշխանությունը պետք են հպատակներ։ Շանթ Հարությունը նա ինչ էր ասում մեզ բոլորիս, ասում էր՝ մի հպատակ մի եղեք։ Նրան պետք են հպատակներ, իսկ շանթը ըմբոստացող տեսակ է։ Նրան այսպես դաժան պատժելով ասում են՝ չմբոստանաս, եղիր հպատակ, եղիր հես, բանդող ես, ինչպես Ռուբեն Հախվերդյանն է ասում։ Այսինքն սա էլի վերցնենք ինչ տիպի իշխանություն ու ինչ տիպի պետություն մենք ունենք, այդ հոգեբանությունից ելնող պատիժ էր սա։ Պարզ է, եթե ասեք, եթե Շանթ եւ ընկերները աջակցություն, հասարակական քաղաքական աջակցություններ, ապա այդպիսի որոշում չէր լինի։ Դուք ասնեք, որ այս դեպքում էր, Շանթի դեպքում չկար հասարակական քաղաքական։ Այն նոր սկսվեց, դատավճիրից հետո սկսվեց եւ որ քաղաքական ուժերը սկսեցին մեկը մյուսի հետ երկրից հայտարարել։ Ինչու՞, որտեղ ասենք վստահի որ նման որոշում չի կայացել, որտեղ երբ որ արդեն որդու համար 4 տարի կա, այն պարզ է, որ ինչ որ խիստ մոտեցում է ակնկալ։ Չեմ կարող ասել, դա պետք է հարցնել քաղաքական ուժերին, պետք է հարցնել, բայց ես չեմ ուզում իհարկե իրենց վիրավորել, հիմա շատ ողջունում եմ նրանց այդ որոշումները, բայց գիտեք ինչ է, Շանթը դասականի մաստով ինչպես մեր պատկերացումների մեջ եւ ինչպես Հայաստանի քաղաքական կուսակցությունների քաղաքական ուժերի պատկերացումների մեջ է, ինքը քաղաքական գործիչ չի, որովհետեւ քաղաքական գործիչը պետք է լինի լուրջ, իմանա թե ինչ է անում, կարողանա գնալ բանակցությունների, կարողանալ հանրահավաքներ կազմակերպել լուրջ եւ այլն ֆրակցիա ունենալ, եթե չունենալ, ապա մտնել ինչ-որ մի կոալիցիայի մեջ, այլ Շանթը այդ տեսակը չի եւ իրենց համար Շանթը խորթ է։ Եվ դրա համար յուրային չէր, եւ դրա համար գուցե նրան չէին ընկալում որպես քաղաքական բանտարկյալ։ Ես չեմ ուզում ավելի խորանալ, որ նաեւ Շանթի ասածների մեջ կար հակակայսերական, հակառուսական էլեմենտներ, եւ գուցե պատճառներից մեկն էլ դա էր, չգիտեմ։Ոգևորված անվերջ խոսում ենք հասարակական քաղաքացիական դրսևորումներ, ակտիվություն եւ այլն եւ այլն, բայց ինչու՞ չդրսևորվեց այս նույն Շանթի դեպքում։ Տեսնում եք, այն ինչ որ հա այստեղ շենք է, այնտեղ նաև ինչ որ ակտիվություն կա։ Կարող ենք ասել, որ այս ուժերն է հասարակական, երբ որ ակտիվանում են, պայքար կա, ոգևորվում ենք այդ երիտասարդներով, ինչու այս նույն պայքարի դրսևորումը չտեսանք Շանթի դեպքում։ Ես չէի ասի, որ չտեսանք։ Տեսանք, գուցե այնքան ուժեղ չէր, այնքան հուժկու չէր, ինչքան ես կուզենայի լիներ, բայց համեմատած եղավ։ Եղավ, բայց այդքան ուժերը պատեց եւ այդքանով եղավ։ Այսինքն այն ազդակը, որ դուք չպետք է հպատակ լինեք կամ չպետք է գնաք, դեռ հասարակության մեջ չի աշխատում դա։ Չի աշխատում։ Բա դուք անդա ասում եք, երիտասարդ ուժ է գալիս, նրանք ըմբոստ են, նրանք ակտիվ են, ուրեմն այդքան են, ինչքանով իհարկե մի փոքր էլ ավել, ինչքանով եղան սատարում Շանթին, բայց չեմ ասի, որ միայն դրանով է սահմանապակվում, իհարկե էլի կան ուժեր, բայց մեծ մասամբ մեր հասարակությունը, մեր ժողովրդի մտածողության մեջ դեռ հպատակի մտածողությունն է, պատական չի։ Երբ որ մենք խոսում ենք ժողովրդի հետ տարբեր հարցերի մասին, բոլորն այս բոլորի մտածողությունը, մեծ մասի մտածողությունը, չասեմ բոլորի, մեծ մասի մտածողությունը այս է, որ այ մեկը լինի ժողովրդի մասին մտածի, այսինքն նրանք սպասում են մի բարի թակավոր, որ իրենց մասին մտածի, եւ պատական չի, որ Հայաստանում ըմբոստություն այս որպես կանոն լինում է նախագահական դրույթների ժամանակ, որովհետեւ նախագահին նրանք պատկերացնում այ կգա մի թակավոր, որը ավելի լավը կլինի, բարի կլինի, քան նախորդն է, եւ իրենց մասին կմտածի։ Բայց դուք ո՞նց եք պաշտպանում, ասենք խորհրդարանական ընտրություններին անցնելով, այդպես իշխանության անցնելով, ճիշտ է, եթե դուք հիմա նշում եք, որ այս ժողովուրդը դեռ դրա պատրաստ չի, այս ժողովուրդը դեռ իշխան նախագահ է ուզում, կայսր է ուզում, տեր է ուզում, եւ որևէ բանի չի ասում։ Հա, բայց մենք փոչից բռնացա, գալիս ենք փոխանակելքից սկսեք։ Ես համաձայն եմ, ձեր ասածը դա լիիվ համաձայն եմ, ուղղակի ես իմանալով հանդերձ, որ գիտեք ինչ է, թակավոր չունենալը ի վերջո թակավոր կամ դա կլինի գլխավոր քարտուղար կամ լինի կայսր կամ չգիտեմ առաջնորդ, ազգի առաջնորդ եւ այլն, այդ չունենալը, որը ի վերջո պարլամենտական հանրապետության տեսակն է, դասական, եվրոպական, դա մարդկանց պատասխանատվություն վերցնելն է իրենց վրա։ Այսինքն ոչ թե սպասել, որ վերևից ինքը հպատակի, բայց հասկանում եք, արհեստական այդպես հարցնել, ասել, գիտես, չգիտեմ, ես ընդունում եմ եւ ավելին ասեմ, եթե այսօր արհեստականորեն Հայաստանում սահմանադրությունը փոխվեց, մենք գնում ենք դրան, ու դուք էլ դրանից մեկնեք, որ ողջունում եք Պարոշանյան, ես ասեմ, եթե մենք արհեստականորեն մենք փոխենք սահմանադրությունը եւ դարձնենք պարլամենտական, այդ փոփոխությունները առանց ներքևից հասկանալու, մանավանդ ներքևից մտածելու, որ լավ թակավոր չենք ունենալու, դա որևէ լուրջ բանի չի բերի, բայց ամեն դեպքում ես չգիտեմ, ես ուղղակի ենթադրություն եմ, գուցե այդ տեր չունենալու ճակերտների մեջ, տեր չունենալու հարցը կամաց-կամաց մարդու մեջ փոփոխություն մտցնի, որ ինքը իր վրա հույսը դնի, չգիտեմ։
մենք դրան դեռ գալու ենք սահմանադրական բարեփոխումներին անդրադառնալու ենք, բայց մի հետաքրքիր բան ասեցիք, այս վերջին օրերին, չգիտեմ տեղ հասել է թե չէ, թե տեղ հասածն է, շատ քաղբանտարկյալներ վիրավորված կլինեն, դուք առանձնացրեցիք Շանթ Հարությունյանին վերջին 20 տարիներին մեր ունեցած մնացած բոլոր քաղբանտարկյալներից որոշակի շեշտադրում բերելով, ասելով, որ Շանթ Հարությունյանը տարբերվում էր իրենցից, ինչ որ իմաստով, ենթատեքստով հասկանալով, որ որոշակի կոմպրոմիսի չգնացող տեսակ է, սա նշանակում է, որ մենք իրական անում ունեցել ենք այնպիսի քաղբանտարկյալները, որոնք մեծ հաշվով վերջնահաշվով գնացել են կոմպրոմիսի։ Ոչ, կոմպրոմիսի մասին չէր խոսքը, եղել է կոմպրոմիսներ են եղել, ես բոլորովին չեմ մեղադրում այդ մարդկանց, ովքեր գնացել են կոմպրոմիսների, որովհետև կարող են մեղադրել միայն այն մարդիկ, կոմպրոմիսի գնացողներին, այն մարդիկ, որոնք չեն տեսել, թե ինչ է նշանակում բանտը։ Եվ այդ վիճակում թող լինեն, հետո նոր ասեն, թե ինչի մարդիկ չեն գնացել կոմպրոմիսի։ Ես երբեք չեմ մեղադրել մարդկանց, որոնք լինելով այդ ծանր վիճակում, բանտային, այդ դաժան մթնոլորտում կամ կոմպրոմիս, երբ գնացել են կոմպրոմիսների, ես համարյա կարելի ասել, ես չեմ նստել բանտում, այդ մի ամիսի չեմ հաշվում 89 թվականին։ Լավ էի վերաբերվում ձեզ ընդդեմ։ Ոչ, իհարկե լավ չէի վերաբերվում, բայց այդ մի ամիսի ինձ համար բավական էր, ես նորից եմ կրկնում, դա որևէ, ես չեմ ուզում ասել, որ ես նստել եմ բացարձակապես, բայց այդ մի ամիսը բավական էր, որ ես հասկանայի, թե ոնց կարող է մարդը կոտրվի։ Ես իմ մեջ հույս էի, ես ինձ դրել էի, որոշել էի չկոտրվել, ես չեմ կոտրվել, բայց դա մի ամիս էր, ինձ չեն ծեծել։ Ես պա մտածում եմ, որ ծեծեմ, պետք է պատրաստ լինեմ, բայց ես չգիտեմ, չեմ ածել այդ փորձությունով։ Բայց ես հասկացել եմ, որ եթե մարդ անցնում է այդ փորձություններով, նրան երբեք չի կարելի մեղադրել։ Հիմա ասածս ասեմ ինչի մասն է, եղել են կոմպրոմիսներ, բայց ոչ միայն կոմպրոմիսներ, ապա եղել է անդրադառնանք Շանթին էլ ասեցին, որ ծեծել նա։ Խոսքս ուրիշ բանի մասն է, երբ որ մեր քաղաքմանտարկյալները որպես կանոն դատավարության ժամանակ եւ այլն, ես կոմպրոմիսների մասին միայն չեմ խոսում, միշտ փորձել են եւ արդարացիորեն փորձել են ապացուցել եւ ոչ թե փորձել են այդ իսկապես բերել են փաստարկներ, որ ասենք այդ դեպքի համար իրենք այդպես չեն մտածել, իրենք չեն սադրել, իրենք չեն արել, այլ այսպես է եղել, այսպես է եղել, այսպես է եղել, այսինքն իրենք փորձել են արդարանալ այն մեղադրանքներից, ինչ որ նրանց տրվել է։ Այս տեսակետից Ժիրար Սեֆիլյանը ժամանակին եւ Շանթ Հարությունյանին եւ իր ընկերները իականորեն տարբերվում են մյուսներից, երբ որ հստակ շարունակում են իրենց քաղաքական հայտարարությունները, որ այո, արել այսպես է, ես այսպես եմ մտածել եւ շարունակել եմ։ Ինչ որտեղ է պատասխանը, թե ինչու՞ հա նման որոշում կայացվեց։ Նաեւ դա էր պատճառը, գուցե նաեւ դա էր պատճառը, այդ բան, այդ պատշի համաձայնը դա պետք է ամբողջության մեջ նայել։ Այ եթե գուցե ես համոզված եմ, որ եղել են նրանց հետ աշխատանքներ խեղճանալու, ինչ որ կոմպրոմիսների գնալու եւ այլն այդպիսի բաներ։ Մեծ հաշվով ասեցիք, այն ինչ որ ես էի ասում, այսինքն դուք հակված եք տարանջատելու, հա, Շանթին եւ ընկերներին, մնացած բոլոր քաղաքմանտարկյալներին, արդեն մարամասնեցինք ինչու։ Հիմա ես ուզում եմ Վարդան Պետրոսյանի մասին խոսել, ճիշտն ասած արձագանքը շատ մեծ էր մտավորականների արվեստագետներից, այնտեղ սիրելի դերասան է, հայտնի դերասան է, միանգամից եւ արվեստագետները բան, հետո ինչ որ մի փուլում սա սարեց, ինչ չգիտեմ, օրինաչափ էր թե օրինաչափ չէր, այս դատավարության ողջ պրոցեսի մասին ինչ կարող եք ասել, ինչ ցույց տվեց արդեն 1 տարի ավելի ժամանակաշրջանը, ինչ ուղղությամբ է գնում, կա այստեղ միտում իրականում տեսնում եք թե չէ, թե սա նորմալ ընթացք է եւ պետք է շարունակենք հետեւել, հասկանանք։ Ես շատ քիչ եմ։ Եվ այստեղ էլ կա այն բանը, որ չներեցին, եթե ասում եք Շանթին, ասենք նույն Վարդան Պետրոսյանն է, լավ, ազատ արվեստագետ է, գոնե Վարդան Պետրոսյանը սեղանների, հազար ու մի բան կա, որ չի տեղավորվում այն տիրույթում, ինչպես մնացած արվեստագետները։ Իհարկե դուք համարյա պատասխանեցիք արդեն ինքներդ հարցին, բայց ես փորձեմ ես իմ կարծիքն ասել։ Ես շատ քիչ եմ արտահայտել Վարդան Պետրոսյանի դատավարության մասին, հատկապես սկզբնական մասում, ինչու՞։ Եթե նոր իրեն կալանում են եւ այլն, գիտեք ինչ էր, հաճախ մեր հասարակությունն էլ նրբանկատություն չունի կատարվածի հետ կապված, որովհետեւ շատ մեծ ողբերգություններ եղել եւ այդ ժամանակ այդպիսի բուրըն պաշտպանությունը Վարդան Պետրոսյանի, իհարկե պետք էր պաշտպանել, բայց պաշտպանությունը հակադրելով նրան դուժողների հետ, դա կարծում եմ դեռ ինչ է։ Բայց կար արդյոք այդ դժոխը։ Այդպիսի միտում կար, այդպիսի միտում կար, լավ, ես կարծում եմ այդպիսի միտում կար։ Ամեն դեպքում հետևելով դատավարությանը եւ փաստորեն, եթե նույնիսկ, չնայած ես հիմա չեմ ուզում գնահատական տալ, բայց եթե այսպես ասեմ, եթե նույնիսկ բանը այդ ավտովթարը եղել է դրա մեղքով, ամեն դեպքում դա այն մեծ հանցագործությունը չէր, միտումնավոր
չգիտեմ, վտանգավոր եւ այն եւ այլն այդ հանցագործությունը չէր, որ նրա խափանման միջոցը փոխված չլիներ եւ մանավանդ եւ ինքը վիրավորված էր։ Այդ խափանման միջոցը կալանք կիրառելով Վարդան Պետրոսյանի նկատմամբ ես վստահ եմ, որ Հայաստանում իրավապահ մարմիններում եւ քաղաքական իշխանության մեջ չի գտնվի գետ մեկը, որը կասկածեր, որ Վարդան Պետրոսյանը կարող է խուսափել դատավարությունից կամ ազդել վկաների վրա։ Բոլորը համոզված են, որ այդպես չէր։ Սա հստակ պատիժ էր, դու անկախ ազատ արվեստագետ ես, դու մեզնից կախված չես, հա՞։ Դե կախված մի եղի, տեսնենք ինչ կլինի քո վերջը։ Այս է իր պատասխանը։ Եվ այս շարունակող դատավորությունը ամբողջ դա էր։ Եվ հստակ սա էլ կարելի համարել, որովհետև քաղաքական պարտադիր քաղաքական գործիչ լինի շանթիպես։ Քաղաքական նշանակական քաղաքական ավելի լայն իմաստով քաղաքական դրդապատճառներ ունեցող դատավարություն է սա նույնպես։ Այսինքն ազատ մարդու, տեսեք, մի դեպքում մենք ասիք ընդվզողի տեսակ, իսկ մյուս կողմից էլ ազատ մտածողի, այսինքն դու իրենց իրենցի չես։ Երկրորդ ավելի վտանգավոր։ Դու պետք է լինես մեզնից, դու պետք է ստանաս վաստակավոր արտիստի կոչում, դու պետք է ստանաս հերթական մրցանակը, դու պետք է ժպտաս։ Իսկ ինչ է նշանակում, որ դու ինչ-որ հարցերի մասին ազատ խոսում ես եւ 2013 թվականի ընտրություններից հետո գալիս ես եւ հարթակից խոսում ես, որ կեղծվել են։ Դու ազատ ես, դե հիմա ազատ եղիր։ Ես ուզում եմ հասկանալ ավելի շատ դա է, թե ուրիշ նրբերանգներ կան։ Սովորաբար նման դեպքեր, հա, այսպես ողբերգություն երբ որ տեղի է ունենում, հա, երկու տեղ ողբերգություն, այն կողմից այսպես մեծ ողբերգություն երկու ընտանիքներ, հա, կորցրել են այդ երիտասարդներին, հայտնի է, ես չգիտեմ ուրիշ իրականության մեջ ոչ, բայց հա իրականության մեջ ընտանիքները, չէ, այս ողբերգությունը լուր է տալում, գալիս են որոշակի, չգիտեմ, համաձայնության թե չի բարձրացնում։ Ես ուզում եմ հասկանալ, այստեղ մեղավորության բաժին կա, որ հասարակությունը միջից ակտիվ ընդվզեց։ Սա է պատճառը, թե իրականում այդ ազատ արվեստ մյուս կողմից էլ իշխանությունը օգտվեցրանից եւ ազատ արվեստ, այսինքն երկուսն էլ եւ ես եւ մեծ հաշվով հիմա ստացվում է եւ այն ընտանիքը եւ Վարդանը հայտնվել են մի Սարդոստայնի մեջ ինչ որ խճճված իրավիճակում, որ դուրս գալ չեն կարողանում։ Այո, ես կարծում եմ եւ մի կողմից ամեն դեպքում եկեք ընդունենք, որ մեր հասարակությունը իրեն Վարդան Պետրոսյանի կողմնակիցները որոշ մասը ես չեմ ուզում բոլորի մասնել, բավական ագրեսիվ պահեց եւ ավելի ճշտամացրեց մյուս կողմը։ Բայց Վարդան Պետրոսյանի մեղավորությունը դա բացարձակապես Վարդան Պետրոսյանի մեղքը չէր։ Բացարձակապես, բայց գիտեք ինչ կա, դուք չեք կարող պահանջել ամեն մի սկավոր ընտանիքից, որ նա ամբռնումով մոտենա եւ ասի դա Վարդան Պետրոսյանը չէր։ Նրանց մոտ էլ բուրըն հակառակության ռեակցիա է առաջանում բնականաբար։ Սա մի կողմից դա, մյուս կողմից էլ ես համոզված եմ, որ սա չգիտեմ, ուղղակի գիտեք, ես չեմ ուզում էպիտետ ընդունել, որովհետև այստեղ տեղի չի բացարձակապես կիրառել, բայց լավ առիթ, լավ չէի ուզում ասել հիանալ, լավ առիթ էր Վարդան Պետրոսյանի խեղճացնելու համար։ Բայց մյուս կողմից էլ հայտնի բան կա, հա, թողնենք այս ողբերգությունը, այս դեպքը, այս ամեն ինչը, նույն ընտրությունների ժամանակ մենք գիտենք 1 2 3 մարդ կա, հասարակությունը ի վերջո ունենում է իր սիրելիները։ Չէ, երբ որ դու ընտրության ժամանակ այդ դրան ասում ես, չէ, մեկ միևնույնն է, քո սիրելի կերպարը չի հաղթելու, կամ հասարակությունը սիրելի արտիստը, երգիչը, քաղաքական գործիչը, այսինքն եթե դու անվերջ հասարակությանը նետում ես, որ դու չես որոշելու, դու չես ընտրում եւ ես եմ որոշելու, սա ի վերջո, չգիտեմ, հակադարձ բանի վախ արդյոք չպիտի ունենա իշխանությունը, որովհետեւ գոնե այս հարցերում պիտի խենամիտ լինել եւ այս գայուն կետերին այսպես չդիպչեն։ Միանգամայն համոզան եմ ձեզ հետ, եթե իշխանությունը կտրված չէ, եւ բացարձակապես եւ ինչ որ չափով հաշվի առնում ժողովրդի կարծիքը։ Տեսեք, մենք խոսեցինք Խաչատրյանի մասին, դա էլ հակառակ բևեռը։ Այսինքն վստահ հասարակության կողմից չընդունված, նույնիսկ ապտելի չեմ ուզում ասել, այդպիսի մարդուն հանկարծ նշանակում է իմանալով, թե դա ինչ մտածողություն կբերի ժողովրդի մեջ, եւ նույնը վերաբերում է հակառակին։ Այսինքն իրենք, գիտեք, մտածողության ձևեր կան, կա մտածողության ձև, պետության մասն եք խոսում, պետության մեջ իշխանության մտածողության ձև, որ իրենք նորից մնան իշխանության, դա ցանկացած իշխանության է բնորոշ։ Եվ ասենք քաղաքագիտ երկրները, որոնք անցել են այդ ճանապարհը, միջնադարյան ճանապարհը, նրանք մտածում են ամեն դեպքում չբարկացնել ժողովրդին եւ ամեն դեպքում հաշվի առնել ժողովրդի կարծիքը։ Եվ կա մյուս տեսակը, դա միջնադարյան մտածողությունն է, միջնադարյան իշխանի ֆյոդալի մտածողությունը, ֆյոդալի մտածողությունը, ինքը բացարձակապես նա իր հպատակն է, նա ով է, որ պետք է նրա կարծիքը եւ հաշվի առնեմ, իսկ այսպիսի մարդիկ, այսպիսի, ասենք, շուտեր կային եւ այլն, որոնք ինչ-որ բան էին ասում, սրանք վտանգավոր են, որովհետեւ ճշմարտությունն են ասում, եւ ժողովուրդը սկսում է նրանց սիրել եւ կարող է հետեւի նրանց։
Բայց ամենը հզոր սովետական միություն, Ամերիկայի միացյալ նահանգներ հասկանում են, որ պետք է մի ֆիլմ բլեֆի աշխարհ ստեղծել, այդ բլեֆով պահել քո երկիրը։ Սովետական միությունը, հիշում եք, ամեն ինչ երեխաների համար խաղաղության աղավնիներ, այդ ֆիլմերը, այսինքն ինչ որ բաներով փորձեր արվում, հաշվի առնենք, որ խորհրդային միությունը նախ կայսրություն էր ինչ-որ մի գաղափարի վրա հենված, և շատ, և բացի այդ էլ հաշվի առնենք, որ խորհրդային միությունը արդեն 60-ական թվականներից հետո բավականին թուլացած կայսրություն էր այսքան բան տեսակետից, և ամեն դեպքում նա հաշվի էր առնում նաև ժողովրդի կարծիքը, ես համաձայնեմ ձեզ հետ, ինքը իհարկե պատժում էր այլախոհներին, բայց նաև թույլ էր տալիս ինչ-որ չափով, որ մարդիկ կարողանան իրենց ուզածն ասել, ֆյոդալական տիպի պետությունները այդպիսի բաները հաշվի չեն առնում, ինչպես Հայաստանը, երբ որ չունեն գաղափարական հենք մանավանդ, եթե հենքը գաղափարական միայն երկու բան է, փող, իշխանություն, չկա ուրիշ գաղափարական հենք, ապա այդ դեպքում այդ բաները չեն աշխատում։ Բայց աշխատում է փոքր, այսինքն փոքր երկրում կարող է աշխատել ինչ-որ ժամանակաշրջան, թե դա չի կարող տևական լինել, մեծ հաշվով այսպես երկիրը պայլ նաև պետք է ունենաս ռեսուրսներ։ Իհարկե։ Այսինքն սովետական միությունը 70 տարի հազիվ ձգեց, հիմա մենք մեր ռեսուրսներ, և դրա համար անընդհատ դռներ դուր ընկած բաներ, պարտքեր են ուզում, 1 եվրո միություն, 1 Ռուսաստան, այսպես դեսուդեն ընկած, որովհետև այդ ինչ որ այդ պոտենցիալը բացարձակապես չի աշխատում, միայն մտածում իշխանություն մնալու մասին, եւ պատճառներից մեկն էլ սա է, որ ընկած դռնե դուր անդադ պարտք են մուրում, եւ պարտք Հայաստանի ասելի չգիտեմ ինչի, եւ այդ պարտքից ինչքանն է, ինչ ձևով կիրա օգտագործվել, եթե գաղափարական երկիրը լներ, նպատակ ունեցած լներ, մեծ նպատակ դրած լներ, Հայաստան այսինչ թվին հասնել այսպիսի մակարդակ եւ այլն, այդ բարկերն էլ արդյունաբեր ծախսված կլինեին, ոչ թե վերածված կլինեին ապարանքների։ Մեծ հաշվով ոչ մի իշխանություն այդպես բարի չի, որ մտածի, այ ինձանից հետո պետք է հրաշք լինի, այսպիսի փոփոխություններ լինի, ավելի բարեկեցիկ լինի, ավելի արդար, ազնիվ ճանապարհով ամեն ինչա իշխանություն երկիրը կառավարվի, եւ հետեւաբար անվստահություն կա այս անհատական բարեփոխումների նկատմամբ, իսկ դուք էլ ասում եք նախ այս բարեփոխումները խորհրդարանականի անվտակ չի, բացառվում լինի ֆսևդո խորհրդարանական համակարգ, թեպետ դուք կողմնակից եք, բայց նոր ես 90-ական թվականներից մի անգամից ասեմ, 90-ական թվականներ, դա ոչ թե կողմնակից եմ եղել, այլ իմ համուզմունքն է եղել, եւ այսօր էլ իմ համուզմունքը, որ երկիրը կարող է բնականոն զարգանալ միայն պարլամենտական համակարգի դեպքում, դա իմ համուզմունքն է, այլ խնդիր է, թե այսօր ինչ վիճակ է եւ ինչ գնահատական մենք կարող ենք տալ, եթե լինի նախագիծը եւ նախագծում ես տեսնեմ, թե ինչպես են ձևավորում դատական իշխանությունները, ինչպես է ձևավորում տեղական ինքնակառավարման մարմինները, հստակ դինի արդեն։ Այսինքն ֆսևդո խորհրդարանական ասելով դուք նաև մտավախություն ունեք, հա, որ կարող է ընդունենք նախագահը վարչապետը նշանակի դատավոր։ Վարչապետը նշանակի դատավորներին։ Վարչապետը նշանակում է դատավորներին, օրինակ, կամ շարունակվում է նալ հետեւյալ տեղական ինքնակառավարման, ինչ որ այսօր կա, որ չնայած համայնքապետը ընտրվում է, բայց մարզպետը կարող է նրան անվստահություն հայտնել։ Ինչպես իդեպ ասեմ, հայեցակարգում առաջարկություն կա ընդամենը, որովհետև դեռ նախագիծ չի։ Առաջարկություն կա, ոչ առաջ մարզպետի ընտրության մասին այդքան չեն համարձակվել այդ գրել, այլ բան կա, որ համայնքապետի անվստահություն հայտնելը ընդհանրապես բացառել։ Դա կա որպես հայցակետում հայցակետում ընտրվելուց հետո մարզպետը որևէ ձևով նրան պաշտոնականելու որևէ լիազորություն չունենա, այսինքն այդ առաջարկություն կա ընդամենը։ Իս թաղապետերը, բա դրա մասին չկա առաջում խոսք, այո, Երևանի թաղապետերի մասին, դրա մասին խոսք չի, շատ լավ ասացիք, Երևանի թաղապետերի ընտրություն, դրա մասին առաջում չկա, դրա համար եմ ասում, հայեցակարգը լավ չի, որ չկա, մենք տեսանք, երբ որ թաղապետերին ընտրում էին, իր թաղային ինչ հեղինակությունը խուլիգան խուժանկար դարձա թաղապետեր, այդպես չէր։ Հա, բայց այդտեղ մի կարևոր խնդիր կա, կարևոր խնդիր կա, գիտեք ինչ, եթե մենք այդ տեսակետից նայենք ամեն ինչին, հա, դե պիտի ասենք ոչ մի, բայց մյուս կողմը տեսեք, դուք ասացիք, որ հասարակությունը պատրաստ չի, մոտավորապես է նույն բանն ասացիք, ինչ որ ընդդիմադիր կամ ոչ իշխանամետ ուժերն են ասում, որ մենք դեռ պատրաստ չենք այս փոխումներին։ Ես այլ կարծիքի եմ, մեր ընդդիմադիր կուսակցությունները այլ կարծիքի են, դա իմ համոզմունքն է։ Մեր ընդդիմադիր կուսակցությունները իմ կարծիքով նրանք ուզում են իշխանապողություն լինի իրենք ան իշխանության, այս նույն լիազորություններով, ինչ որ այսօրվա սահմանադրությունն է տալիս։ Ես այդպես եմ կարծում, բայց խնդիրը ուրիշ է։ Գիտեք, այսպես ասեմ, այդ կուսակցության նախագահ, այդ կուսակցության, այսինքն այսօր ինչպես հանրապետական կուսակցությունն է մենիշխող
քաղաքական դաշտում իրենց նախագահով, օտարապես նույն բանն է նաեւ։ Եվ ահա խորհրդարանական կլինի նույն համակարգով խորհրդարանական հանրապետական մեծամասնությամբ կլինի։ Ես էսպիսի բան ձեզ ասեմ, հնարավոր է շատ թատրոնի կհետևենք, որ հնարավոր է, հնարավոր է, ճիշտ եք ասում, բայց էսպես ասեմ ձեզ, ես խոսում եմ ընդհանրապես պարլամենտական համակարգի մասին։ Դե դուք պարլամենտական եվրոպական բան արժեքներից էսպես իջնելով եք գալիս, վե՞ պարլամենտական համակարգում, դասական պարլամենտական համակարգում չկա բանից վերին արբիտր, այսինքն նախագահ, որը ինքը, այսպես ասեմ, եթե նույնիսկ այսօրվա հանրապետական կուսակցություն լինի ինտրիգ, ենթադրենք հանրապետական կուսակցության մեծ մասը համաձայն չէր սեպտեմբերի 3-ի հանրապետության նախագահի որոշմանը, նախագահի որոշմանը միանալ եվրասիական տեսականություն։ Ենթադրենք համաձայն չէր։ Այդ խորհրդարանում կլինի։ Կներեք, նրանք կարող էին հստակ իրենց կուսակցությունով, նրան պաշտոնականը ընդհանրապես կուսակցության ղեկավար էր, եթե լիներ վարչապետ։ Իսկ նախագահի դեպքում, նախագահին ենթարկում ամբողջ ուժային կառույցները, ամեն ինչ եւ նրանք չէին համարձակվի նախագահի դեմ դուրս գալ։ Տարբերությունները սրանք են։ Ես ինչ կարծիքի կլինեի, ես շատ կուզենայի, որ Հայաստանում ոչ թե իշխանությունը դա նախաձեռներ, որովհետեւ ես էլ ձեզ ես ասացի, որ ես կասկածում եմ իշխանության նախաձեռնածին, չեմ հավատում։ Մանավանդ այն իշխանությունը, մանավանդ այն իշխանությունը, որը նշանակում է Սուրի Խաչատրյանին նորից մարսպետ, ես չեմ հավատում, որ այդ իշխանությունն ուզում է իսկապես ժողովրդավարական բարեփոխումներ, չեմ հավատում։ Ես սա նշանակում է, ասել պարոն Իշխանյան, խորհրդարանական համակարգի սա նշանակում է սահմանափակել սեփական իշխանությունը։ Հիմա այստեղից հարց է առաջանում, իսկ ինչ ես կուզենայի, ես կուզենայի, որ ոչ թե իշխանությունը դա նախաձեռներ պարլամենտական համակարգ, այլ ընդդիմությունը բանի պայքարի մեջ մտնելով իշխանության հետ դներ հստակ քաղաքական ծրագիր, թե որ գամ իշխանության ինչպես է բարեփոխելու իշխանությունը եւ ինչպիսի փոփոխություններ պետք է լինեն սահմանադրական եւ անցում լինի դեպի պարլամենտական։ Ես շատ կուզենայի, որ դա լիներ, ոչ թե ընդդիմությունը ասել, գիտեք, այս իշխանությունները, չէ, մասնակցելու կամ չմասնակցելու մասին չի խոսքը, ընդհանրապես այդ ծրագիրը ունենալ ի սկզբանե։ Եվ ոչ թե մենք միշտ լսել ենք 90-ական թվականներից ընդդիմության կողմից լսել ենք նույն բանը, եւ մեծ մասամբ գնահատականների տակ ես էլ կստորագրեի իշխանությունների հասին հնչող քննադատությունները, շատ ճիշտ քննադատություններ։ Լավ, այս դուք էլ մենք ենք կարծիքին, որ դեռ ժամանակն է հիմա գնալ այդ փոփոխությունները։ Ես կարծում եմ ուշ է, ինչքան շուտ այնքան լավ։ Լավ, մի հետաքրքիր խոսք կտա Ռաֆայել Իշխանյանի ձեր հոր Զորի Բալայանը, որ հայերեն չի գրում, ամեն առիթով բացականչում է մահ թուրքերին, սա ծանոթ է ձեզ այս խոսքը, այո։ Նրա օջախ կոչվող գիրքը նվիրված է ռուսներին հաճոյանալուն, նրան պան իսլամիզմ վախեցնելուն եւ թուրքերին եւ ադրբեջանցիներին հայհոյելու։ Երբ Նիկոլայ Ռիշկովը Հայաստանում էր, հանդիպեց հայ մտավորականների հետ, Զորի Բալյանը ելույթ ունեցավ եւ կրկնեց նույն հին երգը. «Մահմեդականները, ադրբեջանցիները, թուրքերը շատ վատն են, մենք հայերը շատ լավն ենք, մեզ պաշտպանեք»։ Պարոն Ռիշկովն էլ սաստեց նրան ասելով, «Վերջացրեք, դուք չեք որոշում, որ մեզ պետք, դուք չեք որոշողը, դուք չպետք է մեր փոխարեն, հա, մեզ սովորեցնեք»։ Թե մենք ինչպես պետք է շարժվենք, կամ ով է լավ, ով է վատ, մենք մեր անելիքը լավ գիտենք։ Մարդ ամաչում է, ինչքան կարելի է չխրատվել, այդ մարդիկ ասում են, ոչ, դու նորից քոնն ես կրկնում։ Դե հայտնի այդ նամակը, հա, Ռուսաստանին ուղված, բայց ժամանակ, չգիտեմ, դուք համաձայն եք այս կարծիքի հետ, թե ոչ, ես գիտեմ, որ մեծ հաշվով համախոհ եք կամ գաղափարակիրն եք, հա, ձեր հոր հայտնի մտավորական Ռաֆայել Իշխանյանի, բայց ժամանակը ցույց չտվեց այս իսլամական մեծ պետությունը հիմա, որ այսպես է սարսուռ աշխարհին սպառնում է, այս լարվածությունը Թուրքիան սահմանը շարունակում է փակել, Ադրբեջանի հետ լարվածությունը նույն կերպ շարունակվում է, այսինքն այստեղ ճշմարտության հատիկ չեք տեսնում, մեղադրանքը ճիշտ էր ուղված։ Ասեմ ձեզ, նախ եթե մենք ընդհանրապես իսլամականի մասն ենք խոսում, ապա պետք է հաշվի առնենք, որ Իրանն էլ իսլամական եւ հետ իսլամական պետություն է կոչվում։ Ի տարբերություն Թուրքիայի, որը մինչ այժմ կոչվում էր համենայնպես աշխարհիկ պետություն էր կոչվում, դեպի իսլամ է գնում հիմա իհարկե։ Նախ ուզում ասեմ իսլամի մասին չխոսենք։ Ես ասեմ, որ իհարկե բան իսլամիզմ, բան թուրքիզմ, ես հիշում եմ քաղաքականներին։ Ես այո, ես ասեմ իհարկե հիմա ես էլ եմ մի փոքր այլ հայացքով նայում, մանավանդ հայ-թուրքական այդ չիրականացված արտոնագրություններից հետո, ես ասեմ իմ կարծիքը այդ արտոնագրությունների հետ կապված, եւ որ այդ արտոնագրությունները ստորագրվեցին, ես այսպես ներքին մտահոգություն ունեի։ Մի կողմից մտածում էի, բա որ հանկարծ ստացվի, մյուս կողմից էլ մտահոգված էի, որ կարող է սա ծուղակ է, մանավանդ իրենք արտոնագրությունների բնույթը ինձ դուր չեր գալիս։ Հետո պարզվեց, որ այդ արտոնագրությունները Թուրքիայի համար զենք էր Հայաստանի վերջնական կապիտուլյացիայի ընդարկելու համար, եւ հենց Ղարաբաղի հարցում։ Եվ այստեղ
ասեմ բավականին իմ մեջ էլ բավականին փոփոխություններ եղան մտածողության մեջ Թուրքիայի հետ կապված։ Ես էլի մնում եմ նույն կարծիքին, որ առանց Թուրքիայի հետ բնականոն հարաբերությունները մեր անկախությունը լիարժեք չի կարող լինել։ Բայց այստեղ շատ ավելի նուրբ քաղաքականություն է պետք, կամ հենց այնպես այ Թուրքիայի հետ լավ հարաբերություններ ունենանք եւ հենց այնպես բացել, հրավիրել ֆուտբոլի եւ այլն եւ այլն, դա որևէ արդյունք չի տա, ընդհակառակը։ Գուցե հենց արտոնագրությունների այդ այսպես ասած խանդավառ արտոնագրությունների արտոնագրությունը ստորագրելու գնալն էր նաև պատճառը, որ Թուրքիան մեր մեջ թուլություն նկատեց, իսկ երբ որ Թուրքիան մեկի նկատմամբ ընդհանրապես ցանկացած պետություն, հատկապես Թուրքիան, նկատում է թույլ փորձում է մինչև վերջ խեղճացնել, գուցե այլ կերպ էր պետք բարվել, ես հիմա չեմ կարող ասել, բայց սա բացարձակապես չի նշանակում, որ եթե դու Թուրքիայի հետ չես կարողանում առայժմ գոնե բնականոն հարաբերություններ հաստատես, դա նշանակում է պետք է գնաս եւ միանգամից մտնես Ռուսաստանի լրիվ հովանավորության տակ եւ այդպիսի նամակներ գրես, ինչպես Զորի Բալայանը անցած տարի նամակ գրեց։ Գիտեք ինչ է, դու դրանով նույնիսկ եթե դու Ռուսաստանի հետ ուզում ես լինել դաշնակից, ես դեմ չեմ դաշնակից լինել Ռուսաստանի հետ, դու դրանով ոչ թե դաշնակից ես դառնում, այլ դառնում ես մանրադրամ Ռուսաստանի համար։ Սա արժանապատվության կորուստ է, դա այդպեսի նամակ գրել է, ինչպես անցած տարի Զորի Բալայանը գրեց ռուսաստան թագավորին նամակ գրել։ Բայց իր վախերը, մտահոգությունները, մտահոգությունները նաև հասկանալի չէ։ Նա չէ, նա անկեղծ է, ես չեմ ասում նա անկեղծ չի, նա անկեղծ է, բայց գիտեք ինչ, այդ անկեղծությունն է եղել պատճառը, իսկապես այդպես մտածող ժամանակին մեր կղերական մտածող մտավորականների հետո, այլ մտավորականները, դա եղել պատճառը, որ մեր ժողովրդի մեջից կորել է դիմադրողականության ամբողջ ուժը, եւ որ մեր ժողովուրդը դարձել է հարմարվող, իր վրա հույսը, իր ուժերի վրա հույսը դերիվ կորցրել է, եւ հետ սկզբից որ մենք խոսեցինք, երբ որ ասում են, եւ երկու մակարդակով որ այս իշխանությունները ինչ ուզեն կանեն եւ վերևներն ինչ ուզեն կանեն, դրանով գիտեք ինչ է, սա կոտրում է դիմադրողականության ժողովրդի եւ նրան դարձնում է գոյատևող, դարձնում է հպատակ, դարձնում է խեղճուկրակ, դարձնում է արհամարված ժողովուրդ, այդպիսի նամակներ, այդպիսի, որովհետեւ նույնիսկ իշխանությունները կարող են ինչ որտեղ չերևացող քաղաքականության մեջ ինչ որ բաներ անել, բայց դա այդպիսի քծնանքը, գիտեք, քծնանքը դա դիվանագիտություն չի, ոչ էլ քաղաքականություն է։ Այս դեպքում դու քեզ ցույց ես տալիս, որ դու որևէ բանի ընդունակ ես, օգտագործիր ինձ Ռուսաստան տվյալ դեպքում, դա կարող է լինել այլ պետություն, ինձ օգտագործիր, միայն թե պահի քո հովանու տակ, իսկ այդ դեպքում կներեք, եթե դու իր գրպանում ես ցանկացած այլ հարաբերության մեջ այլ պետության, ես նույն Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, որպեսզի նրան սիրաշահի, ում է նա օգտագործելու, ով որ իր գրպանում է, չէ՞։ Գիտեք ինչ է, սա արժանապատվության պակասն է, եթե դու այդպես մտածում ես, այ մենք ուրիշ ճար չունենք, միայն ռուսը եւ այլն, այլ այդ մտածողությամբ, գիտեք, դրանից հետո հոգեբանորեն դու չես կարող արդեն խոսել ժողովրդի եւ բանի պետության զարգացման մասին, հոգեբանորեն արդեն դու ասում ես, դու չես կարող ինքնուրույն լինել, դու որևէ բանի ընդունակ չես, այդ դեպքում հոգեբանորեն ես որպես սովորական քաղաքացի մտածում եմ, եթե որևէ բանի ընդունակ չեմ, ես երկինքի չի կարող լինել, կներեք, ես թողեմ գնամ արտահարկ գաղթեմ, կամ գնամ Ամերիկա, կամ գնամ Ռուսաստան, կամ լավագույն դեպքում, քանի որ ապագան Հայաստանի հետ չեմ կապում եւ մենք որևէ բանի ընդունակ չենք, երեխաներիս կտամ ռուսական դպրոց, կռուսանամ եւ այլն եւ այլն, սա բերում է դրան, սա բերում է կորցանում, սա բերում է կորցանում, բայց լավ մտածողություն չի մեզ մոտ, առաջում ենք դրա տակ ենք, եւ այդ նույն մեր մտավորականությունը եւ սխորթային տարիներին էլ նկարահանելով այնպիսի ֆիլմեր, ինչպիսին էին հարցնաշին հյուսիսից, տղամարդիկ, որոնք միջև մա, ի՞նչ վատ է, բայց այնտեղ կոլորիտային նաեւ հայկական շատ գեղեցիկ բաներ, բայց ամբողջ ֆիլմերի ֆիլմերի համատեքստում, ամբողջ ֆիլմերի համատեքստը գիտեք որն է, գիտեք այն բարի ֆիլմերը, մենք այո բարի ենք, ի՞նչ եք ասում, բարի խեղճուկրակ ֆիլմերն են, որ մենք գիտեք, մենք վատ ազգ չենք, մենք լավ ազգ ենք, մենք պրիմիտիվ ազգ ենք, բայց մենք ձեզ շատ ենք սիրում, ձեզ նվիրված ենք, այստեղ հպարտություն չկա, արժանապատվություն չկա, խեղճուկրակություն է, մեզ լավ նայ։ Չի, մենք ենք մեր սարերը ունենք, մենք ենք մեր սարի մասին, ես չասեցի, չէ, կներեք, ես մեկ եմ, ես ուրիշ ֆիլմեր եմ կարիք, ես հատուկ ֆիլմերի անուն տվեցի, ես տալիս եմ նորից այդ ֆիլմերը, տղամարդիկ, սարու եղբայրներ ունեինք, սարու եղբայրները փայլուն ֆիլմը, ես ասում եմ, չէ, ես ասում եմ մի քանի ֆիլմերի մասն եմ ասում, որոնք դասյարակիցներ են կատարում եւ շատ մեր մտավորականներ անպատետ են ասում, ես նաեւ հասկանալի չէ, այսպես մի քանի անգամ հա կոտորված եկել, հասել է փոքր հողակտոր, այսինքն մենք մի քիչ շատ չենք պահանջում մեր ժողովրդից, իսկ ինչ ենք ասել դրան,
Իսկ ինչ ենք դե արդեն նախորդ սերնդի հա իսկ ինչ ենք դարը բայց ամեն անգամ վերցրեք կարդացեք ամեն անգամ մեր անընդհատ էտեն ասել որտեղ հաց ընդեղ կած մի կերպ գոյատևի մի կերպ խեղճ ու գրա գլուխդ պահի եւ այլն այս քաղաքականությունն են անդադարել մեզ եւ մեզ դարձրել են այդպիսի հպատակ մեր հոգեբանությունը հպատակային հոգեբանություն է դա մեծ հաշվով կատարել է մեր կղերականությունը եւ մեր մտավորականությունը որ մեզ դարձրել է այսպիսի պետք է փոխել Երբ որ դու խնդիրը պետք է դնես ոչ թե այդպես մի կերպ մեկի թևի տակ քաշ գալու խնդիր պետք է դնես, այլ պետք է դնես զարգացման խնդիր։ Բանի արժանապատվության մեծ գաղափարներ, մեծ հավակնություններ ունեցող պետության խնդիրը պետք է դնես։ Մենք հաղթած երկեր ենք, երևի արժե որ մենք արդեն, հա, թույլ տայինք, բայց տեսեք, դա էլ չկարողացանք, չգիտեմ, կամ գուցե կարողանում ենք տանել։ Չէ՞, ասեմ, հաղթանակը տանելն ավելի դժվար է։ Այո, եւ գիտեք ինչն է հարցը։ Իմ կարծիքով այդ հաղթանակից հետո 90-ական թվականների հաղթանակից հետո եւ այս նույն Ղարաբաղի խնդիրը շատ քաղաքական գործիչներ ասում են եւ ես միշտ վիճել եմ իրենց հետ եւ Երանի ես ճիշտ դուրս գամ, որ ասել են որ Հայաստանի զարգացման խոչընդոտը եղել է Ղարաբաղը։ Եվ հաճախ դուք էլ լսած կլինեք, ես իմիջի չեմ ուզում քաղաքական ուժերի անուններ տալ, ասել են որ անկախության գաղափարին խոչընդոտել է Ղարաբաղը եւ քանի դեռ Ղարաբաղը մենք չենք հանձնել Անունը դնում եմ։ Կներեք, ես կոպիտ եմ ասում, որ քանի դեռ հարցը խաղաղ չենք լուծել, արագ պետք է խաղաղ հարցը լուծել։ Իսկ այսօր խաղաղ հարցը լուծել նշանակում է այդպես, որտեղ այլ կոմպրոմիս չի երևի, չի ասում Ադրբեջան։ Լավ, ամեն դեպքում մենք չենք զարգանա։ Գիտեք, իմ կարծիքով քանի դեռ մենք այդ մտայնությանն ենք, հակառակը իմ կարծիքով հաղթանակը եւ Ղարաբաղի հարցը կարող է լինել ստիմուլ զարգացման համար։ Ընդհանրապես հենց դրա համար ստիմուլ լիներ եւ դա կարող էր բերել մեծ զարգացման։ Շնորհակալություն հետաքրքրությամբ, շնորհակալություն։